Ողջույն, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայրենակիցներ։ Երեկ ա, առաջի օրն ա, այս մի քանի օր ա, այն Երևանի նախկին քաղաքապետ Վաքսի վրի մայմուն Հայկոն հելել ա քաղաքական գործունեություններ ա ուզում ծավալի, բայց ի սկզբանե, ժողովուրդ ջան, ձեզ ասեմ, որ Երևանի այդ քաղաքապետ, որ ինքը դարձավ, դարձել ա իր աներոջ միջնորդությունով, Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությունով։ Ինքը աներոջ բալլայ ա։ Իր աները Չեխիայի մասոնների կառույցների ղեկավարն ա։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը ամբողջ Կովկասի մասոնների։ Նրանք մի հատ էզև կառույց են, որը մեկը մյուսի պաս ա տալիս, ժամանակին Լևոնն էլ սրան շպրտեց այդտեղ, Դոգի հետ միասին էս Երևանի քաղաքապետի ընտրություններին էլ հակասություններ արեցին, կրկին Լևոն Տեր-Պետրոսյանի սարքած բորշն էր, որը որ կերցրեց ու ժողովուրդը այսպես հլը որ հավատում են։ Ուղղակի զարմանք եմ ապրում։ Այդ Վաքսի վրի մայմուն, դու ոնց կարաս Քոչարյանի, Սամվել Կարապետյանի, Ծառուկյանի կամ Վարդան Ղուկասյանի անունը չես հոլովել, բայց Վարդան Ղուկասյանի պես մարդկանց պիտակավոր ես, այ գորիլա։ Դու ո՞վ ես։ Քեզ ո՞վ ա շան տեղ դնում, հլը հելի տես, քեզի ով ա, սուպեր մամա։ Շրթունքներդ կարմրացրա, գնա դերդ խաղա։ Քեզ ով ասե քաղաքականության մեջ։ Ժողովուրդ, ես ձեզ մի բան եմ հիշեցնում։ Այդ տականքը կփախնի, իր կողքինները կտուժեն, քանի շուտ ա այդ տականքից, Արման Թաթոյանից, Ավետիք Չալաբյանից, Դավիթ Սանասարյանից, Նորիկ Նորիկյանից, մի խոսքով Վազգենի քուր Արամ Սարգսյանից, բոլոր այդ Նիկոլի արբանյակներից, Գուրգեն Սիմոնյանից, սաղդ հեռու մնացեք, իրենք փախնեն, դուք եք տակը մնալու, դուք, տուժվաղը դուք եք լինելու, խնդրանք է, ժողովուրդ, ուշքի եկեք։ Ինչու մեր առողջ կադրերին թողենք, գնան Գուրգեն Սիմոնյան, էս են, Գուրգեն Սիմոնյան էլ Վազգենի քուր Արամ Սարգսյանի բալան ա։ Այդ ամեն ինչը գիտենք, կուրսի ենք։ Այնպես որ ժողովուրդ, մի քիչ ճիշտ գիտակցեք, թե Հայկոն ով ա, Հայկոյաներն ով ա, Լևոն Տեր-Պետրոսյանը ով ա, կամ Դոգը, Վարդան Ղուկասյանը, Ամերիկայի Դոգը։ Արա դուք ինչի երկուսովդ հակասություն ստեղծիք Ավինյանին քաղաքապետ սարքիք։ Դուք Նիկոլի շիշիկները չեք, Նիկոլի տուզիկներն եք, համընդհանուր Լևոնի շներն եք։ 21 թվականի ընտրությունների օֆիցիալ տվյալները դա ապացուցել է։ Ժողովուրդ, խնդրանք է, դիտեք և տարածեք։ Շնորհակալություն ուշադրության համար։